եք վերաբերվում ազգային գաղափարախոսություններին, օրինակ իսրայելական գաղափարախոսությունը, իսկ ամենահայտին ու ամենահաջողվածը, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանը այն համարում էր կեղծ կատեգորիա, դուք ինչ եք կարծում։ Գիտեք, ես լավ եմ վերաբերվում, բայց մենք պետք է նպատակը ճշտենք, որովհետև ես կարծում եմ, որ էլի մեր ազգային գաղափարախոսությունը պետք է լինի մեր պետության վերաբերյալ։ Դա շատ կարևոր հանգամանք է։ Նաև մենք պետք է որոշակի տերմինների մեջ տարբերակումներ մտցնենք։ Ազգ, ժողովուրդ, պետություն։ Օրինակ, մեզանում էս խնդիրը երբեք շատ լուրջ չի քննարկվել։ Օրինակ, ազգ հասկացությունը ինչով է տարբերվում ժողովուրդ հասկացությունից։ Ինչալուց դուք ունեք պատասխանի որևէ տարբերակ։ Ազգը ժողովրդից ինչով է տարբերվում։ Օրինակ, որևէ X երկրում կարող է լինել հայկական համայնք, ինքը համարվի տվյալ պետության ժողովուրդ, բայց ոչ տվյալ պետության այդ էթնիկ կրոնական կազմի հիմնական մասը, այսինքն ազգ։ Ազգը արդեն պարտադիր չի, որ այդ մասան ապրի տվյալ երկրում, այլ կարող է օրինակ սփյուռք ձևավորել, ինչպես մեր դեպքում է, որ մեր սփյուռքը քանակապես ավելի մեծաթիվ է, քան հենց մեր երկրում ապրող հայերի էթնիկ կազմը։ Ինձ թվում է ամենապարզ ձևով այսպես։ Շատ մոտ է իրականում բացատրությանը։ Իմիջայլոց ասեմ ձեզ, շատ երկրներում օրինակ այդ հասկացությունները համարյան նույնացած են։ Օրինակ անգլերենում nation bar-ը շատ իմաստներով նշանակում է հենց ժողովուրդ։ Nation նշանակում է նաև պետություն։ Մեր իրականության մեջ այդպես չի։ Եվ սա լեզվամտածողության շատ կարևոր մի նրբություն է, որի հետ մենք պետք է հաշվի նստենք։ Ժողովուրդը պետականաստեղծ միավորումն է, մարմինն է, կամ այլ կերպ ասած սահմանադիր, որտեղ Հայաստանի սահմանադրությունում գրված է, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Ժողովուրդը իր իշխանությունը իրականացնում է հանրաքվեների, ընտրությունների եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ իշխանությունը ժողովրդին է պատկանում անոտարելի ձեւով։ Ժողովուրդը եւ որևէ խմբի կամ անհատի կողմից իշխանության յուրացումը համարվում է հանցագործություն։ Ժողովուրդը պետական հասկացությունը, ազգը էթնիկ հասկացությունը, որովհետեւ ինչպես ճիշտ նշեցիք, ազգը ինքը պարտադիր չի, որ լինի Հայաստանի իրավաքաղաքական սուբյեկտ։ Պարտադիր չի, որ լինի քաղաքացի, որովհետև կարող է լինել հայ, լինել, ասենք օրինակ, Ֆրանսիայի քաղաքացի։ Չնայած հիմա մեր քաղաքականությունները պետք է լինեն, որ ազգ և ժողովուրդ հասկացությունը ինչ-որ ձևով նույնականանա, մանավանդ ոչ, մենք հիմա ունենք նաև երկխաղաղակացիության հնարավորություն։ Եվ կա հնարավորություն, որ աշխարհի բոլոր հայերը նաև ունենան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, և այս ճանապարհով իհարկե մենք կարող ենք ազգ և ժողովուրդ հասկացությունները նույնացնել և նույնականացնել։ Մեր ազգային գաղափարախոսության մեջ մի քանի կարևոր հարցեր կան, որոնցից մեկը ազգ և ժողովուրդ հասկացությունների իմաստների բացահայտումը և այդ իմաստների նկատմամբ վերաբերմունք ձևավորելն է։ Հաջորդ հարցը, որին մեր ազգային գաղափարախոսությունը պետք է պատասխան տա, հետևյալն է, թե մենք որպես պետություն ինչ մոդելով ենք ուզում ապրենք։ Ինչ նկատի ունեմ, ես հարցը շատ բազմաշերտ է, բայց ես ուզում եմ շերտերից միայն մեկը նկարագրել։ Մենք պետք է պատասխան տանք հետևյալ հարցին։ Մենք այս տարածաշրջանում ապրելու մեր հնարավորությունը և տեսլականը տեսնում ենք հետևյալ կերպ, որ մենք այստեղ կարող ենք ապրել միայն կամ հիմնականում որևէ արտաքին ուժի աջակցությամբ, թե մենք այս տարածաշրջանում կարող ենք ապրել նաև ինքնուրույն։ Սա շատ սկզբունքային հարց է, շատ սկզբունքային հարց է։ Որն է երկու մոդելը, երկու մոդելի տարբերությունը։ Առաջին մոդելը նա է, որ մենք մեր միջավայրում մենք ապրում ենք մի տանը, որը շուրջ կա էլի ուրիշ տներ, և այդ ուրիշ տների հետ մեր հարաբերությունները ըստ էության
այնպիսին են, որ մենք առանց ոստիկանության կամ այլ ուժերի ներկայությամբ այդտեղ չենք կարող ապրել։ Որովհետև մենք ունենք կոնֆլիկտներ, եւ այդ կոնֆլիկտները ստեղծան անլուծելի են։ Սա մի մոդելն է։ Եվ կա երկրորդ մոդելը, որ այնուամենայնիվ մենք որոշում ենք, որ մենք պետք է հարաբերությունները կարգավորենք այնպես մեր կողքի տների հետ, որ մենք այդտեղ անցնել դառնալիս, գնալիս, հյուր հրավիրելիս, հյուր գնալիս անընդհատ խնդիրների եւ կենսական սպառնալիքների ներքո չլինենք։ Եվ ամփոփելով ուզում եմ ասել, որ լավ եմ վերաբերվում։ Եվ մենք կարծում ենք, որ այդ ազգային գաղափարախոսությունը նախ պետք է վերնագիրը գուցե փոխենք, դարձնենք պետական գաղափարախոսություն։ Եվ նշենք այն հարցերը, որոնց պատասխան այդ գաղափարախոսությունը պետք է տա։ Ես ընդհանրապես երկուսը նշեցի։ Բայց նաև կան բազմաթիվ հարցեր, բազմաթիվ շերտեր, սկսած կրթությունից, ավարտած տնտեսությամբ եւ այլն եւ այսպես շարունակ։